Բարև ձեզ, ես Դրո Շիրվանյանն եմ։ Այսօր ես ձեզի մի ճաշատեսակ ցույց կտամ։ Իմ պապիկը, տատիկը պարսկահայ են։ Նրանք սովորություն ունեն Հիսուսի ծնունդին այս ճաշատեսակը սարքել։ Մեզի պետք է մաղադանոս, նանա, կանաչի, կանաչ սոխ և կանաչ սոխ և թարխուն, հա՞։ Եվ թարխուն, ճիշտ է։ Այո։ Եվ համեմունքները։ Տարբեր տեսակ համեմունքներ պետք է խառնենք։ Կարող ես լցնել, բալես։ Այո։ Լցրու համեմունքը։ Համեմունքը լցնում ենք սրա վրա։ Ափսեն վերցրու, լցրու մեջ։ Հա, պրես, հետո ինչ ենք անելու։ Հիմա խառնում ենք։ Լավ, հետո ինչ պիտի անենք, չէ, դու ասա, հետո կխառնենք, լավ։ Հետո ձուն ենք լցնելու։ Ահա, ձու է մեզ պետք, այո, ձուն ավելացնելու ենք և հետո խառնելու ենք, հետո ինչ ենք անելու։ Հետո դնելու ենք թավայի մեջ։ Այո։ Եվ տապակելու ենք։ Տապակելու ենք ջեռուցում։ Լավ։ Հիմա։ Եվ ինչի հետ ենք օգտվելու։ Աղի ձկան հետ և գինու։ Ապրիմ, բալեն։ Հիմա սա խառնում ենք։ Հիմա ձուն լցնենք։ Չէ, աման վերցրու, ապրես։ Ամանով, ամանով։ Ընդհանուր, ահա։ Լավ։ Դե հիմա բարեմաղթանք ասա, հաջողություն, և ասա, արդյունքը ցույց կտամ նկարով։ Հաջողություն, արդյոք ցույց կտամ ես այս նկարը։ Եվ ինչ պիտի ասես, Քրիստոս։ Քրիստոս ծնվեց և հայտնեցավ։ Այո։ Մեծ, մեծ։ Եվ ձեզ։ Եվ ձեզ։ Մեծ։ Մեծ ավետիս։ Bye bye։ Bye bye։